Բարի լույս բոլորին, սիրելի ընկերներ, զինակիցներ, ովքեր որ դիտում են հիմա այս ուղիղ եթերը, մենք Սարդարաբադից 2 օր առաջ ճամփա ելնելով այժմ գտնվում ենք Էջմիածնի մատույցներում 1988 թվականի երկրաշարժին օգնության շտապող սերբ օդաչուների զոհվելու վայրում կառուցված հուշարձանի մոտ։ Այստեղ էլ մենք անցկացրել ենք գիշերը։ Տեսնում եք այստեղ այն վրանային ավանը, որտեղ էլ որ մնացել ենք։ Երևի շատերդ արդեն տեղյակ եք, որ երեք ավանդական ամեն երեկո որևէ վայրում որ մնում ենք, հարուկի արարողություն է լինում, որտեղ քննարկում ենք օրվա ընթացքը, մտքեր ենք փոխանակում։ Երեք նաև մեզ միացել էր Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որ ավելի շատ երիտասարդների հետ զրույց եղավ, թե մեր հայրենակիցների չատերը, ովքեր ներկա են, բազմաթիվ հարցեր էին ուղում նախագահին և ապագայի հետ կապած, և արտաքին հարցերի հետ կապած, Արցախի խնդրի հետ կապած։ Վաղ առավոտից արդեն մեր քայլերթի մասնակիցները արթնացել են, և կարող եք այստեղ դիտել, որ նաև աշխատանքներն իրականացնում, վրաներն են հավաքում, ողջ տարածքը բնականաբար բերվում է պատշաճ վիճակի, մաքրության աշխատանքներ, ասեմ, որ վաղ առավոտից անակնկալ էր, բայց մի քանի հեռախոսազանգեր ստացա Միացյալ Նահանգներից, ժամային տարբերությամբ, 12 ժամվա տարբերությամբ, և մեր Դաշնակցության Արևմտյան Ամերիկայի կոմիտեների ներկայացուցիչները ամեն մեկը առանձին, որոշ իմ անձնական դաշնակցական ընկերները առանձին զանգում էին, իրենց զորակցությունն էին հայտնում, ոգևորությունն էին հայտնում, հույս էին հայտնում, որ այս ամենը շատ արագ կհանգուցալուծվի և երկիրը կվերադառնա, ինչպես վայել է եղել Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետությանը արժանապատիվ մի ընթացքի։ Քիչ առաջ զանգահարող մեր ընկերներից մեկը, որը վաստակաշատ ընկերը, ողջ ունեց, զորակցություն հայտնեց իր բնակության վայրի կոմիտեի բոլոր ընկերների անունից, բայց նրա զանգը առանձնահատուկ կարևորություն ունի։ Նրա որդին հարսը և նոր ծնված թոռնուին արդեն 1.5 տարի ապրում են Արցախի Հանրապետությունում։ Ոչ միայն խոսքով են այդ ամենը արտահայտում զորակցությունը, Արցախի մասին մտահոգությունը, այլ բնակվում են Արցախի Հանրապետությունում։ Իդեպ երեկոյան նաև մեր կեցավայր եկավ Ռուսաստանից մի քանի ժամ առաջ վերադարձած, հատուկ այս գործողությունների քայլերթին մասնակցելու համար Ստավրոպոլից վերադարձած մեր հայրենակիցներից մեկը, խնդրեցի ուղղակի առավոտյան միանա մեր երթին։ Ամբողջ գիշեր էլ ով վրաների տակ է եղել, գրեթե շատ էլ չկարողացել քնել ազգանշաններից, որովհետև մայրուղով անցնող ողջ 24 ժամվա ընթացքում գրեթե ամեն երկրորդ մեքենա ազդանշանով զորակցում է, և մարդիկ նաև տեղյակ են այն ամենից, ինչ որ կատարվում է։ Մենք էլ այստեղից հետևում ենք Երևանում տեղի ունեցող իրազեկման հավաքներին, ամեն մեկս ոգևորվում է նաև դրանով, մեկս մեկին հետևում է Աբարանի, Տիգրանաշենի, Իջևանի կողմից արդեն գրեթե Երևանին մոտեցող քայլերթով եկող մեր բոլոր զինակից ընկերներին, մեր խորհրդարանական պատգամավոր գործընկերներին, և արդեն ամսի 1-ին բոլորս իրար հետ կլինենք ֆրանսիական հրապարակում մայիսի 1-ին ժամը 16:00-ին։ Մի փոքր անձնական նաև կուզեմ ասել, 3 մի լուսանկար է տեղադրել երթի ընթացքում քայլող երիտասարդներից մեկը, խոսում էր որտեղ է սովորում, ասեց համալսարան, այս ֆակուլտետ, հարցրեցի որ կուրս, պարոն Մանուկյան, ձեր աղջիկը հետ միասին նույն կուրսում ենք սովորում, ու նաև պատմե, թե ինչպես են ուսանողների մեջ աշխատում, երբ դստերս 10-ընկերու հետ քայլերթով էին քայլում, նույն ընթացքում նաև դուստրս մեր դաշնակցական երիտասարդների հետ իրազեկման գործողություններ էին կազմակերպում Երևանի պետական համալսարանում, հետո աչքովս ընկավ մի տեսանյութ, որ ես հանգիստ եմ, գիտեմ, որ ճիշտ է անում իմ զավակը, գիտեմ, որ ճիշտ են անում իմ դաշնակցական ընկերները, բայց այն, ինչ որ անում են կարմիր բերետավորները, քթներից գալու է։ Նկատեցի մի տեսանյութ, երբ որ հարձակվում են որդուս վրա, Գեղամ Նազարյանի որդին, Արմենակը 44-օրյա պատերազմում զոհված հերոս Աբգարի
եղբայրը փորձում է օգնել ընկերոջը, կարմիր բերետավորները սկսում են հարձակվել նրա վրա։ Այդ բոլորի համար հատիկ-հատիկ պատասխան են տալու։ Այնպես չէ, որ ուղղակի սա սպառնալիք է։ Աստող մեկ տարվա ընթացքում բողոքի գործողություններին բազմաթիվ անգամներ, նույնիսկ խաղաղ պայմաններում հանդարտ, հանգիստ այդ ոստիկանների իրավապահների հետ խոսել ենք, զրուցել ենք, գլուխները տմտմբացնում են, համաձայնվում են, կան լրությամբ են համաձայնվում, բայց շարունակում են որոշները, շարունակում են ծառայել Նիկոլին։ Եվ այսօրերի նկատելի է նաև, որ համանցացում հատիկ-հատիկ լուսանկարներն են հրապարակվում այդ բոլոր անօրենների, որպեսի հասարակությունը իմանա իր չակերտավոր հերոսներին։ Եվ հետո պատասխանատվության կանչի։ Մենք ինչ անց արդեն կշարժվենք դեպի հայոց հոգևոր կենտրոն քաղաք Էջմիածին, կլինենք նաև Սուրբ Պրիպսիմա եկեղեցում և այնուհետև ուղին դեպի Երևան։ Իսկ բոլորս հանդիպելու ենք մայիսի 1-ին, ժամը 16:00 ֆրանսիական հրապարակում։ Այդտեղ բեկումնային է լինելու ամեն ինչ։ Հանուն Արցախի, հանուն Հայաստանի, հանուն մեր արժանապատիվ ապագայի, հանուն արժանապատիվ խաղաղության, հանուն մեր իրավունքների պաշտպանության։ Եվ այդ բոլորի համար սրանց օր առաջ շուտ հեռացնելու նպատակով։ Լավ լինեք։